Կային եւ ինչ էին փնտրում ձեր տանը եւ այս պրոցեսը ընդհանուր առմամբ ինչպես կգնահատեք։ Այսօր Հոբելյանական, չեմ հիշում որ երրորդ խուզարկությունն էր մեր տանը։ Հա, շնորհակալություն։ Էլի ինչ որ նախորդ անգամներ էր, չգիտեմ, ման են գալիս։ Ինչ որ բաներ են։ Ինչ որ կարող է այն բաները ինչ որ իրանց կարար հետաքրքրել, բայց ամեն անգամ նույն պատմությունն է, տենց ինչ որ չէ, ոնց որ ինչ որ բան տենց չվերցրեց։ Հա, հա։ Իսկ ինչքան տևեց։ Բան չի էլի, ոնց որ տեխնիկական ավելի շատ նախաքննական պրոցեսով պայմանավորված կան սահմանափակումներ, բայց կարող եմ ասել, որ ինչ որ բան չեն տարել։ Դուք ինչ եք մտածում, կներեք, դուք ինչ եք մտածում, պարոն Կարապետյան, օգոստոսի 2-ին, երբ Ազգային ժողովը գումարվի, հետո դատախազը կգա ձեր հետևից, թե ոչ։ Չգիտեմ, կարա գա, կարա չգա, ոնց իրանք ուզում են։ Իսկ դուք այս ամբողջ պրոցեսի հետ կապված ինչ գնահատական ունեք, պարոն Կարապետյան։ Դե պարզ արտահայտված քաղաքական գործոնով, քաղաքական գործունեությամբ զբաղվող մարդկանց փաստորեն արգելվում է քաղաքականությամբ զբաղվել։ Ուղղակի ամեն ինչի պատճառը քաղաքականությամբ զբաղվելն է։ Չկա որևէ այլ պատճառ ու սա է հիմնական այն ամբողջ այս պատմության հիմքը։ Ուզում է ասել, որ մարդ քաղաքականությամբ չզբաղվի, բացի իմ կողմից նշանակված սատելիտներին։ Դա այդպես չի կարող լինել, որովհետև մենք պետք է մեր երկրում քաղաքականությամբ զբաղվենք, որովհետև ինքը սխալ ճանապարհով է տանում, ինքը հիմա էլ է սխալ ճանապարհով տանում։ Մեր հասարակության մեծ մասը արդեն համաձայն է, բայց ինչ որ մաս իրեն դեռ աջակցում է, բայց չգիտի, որ սխալ ճանապարհ է այս մարդը տանում։ Այսինքն սրում է հարաբերությունները։ Երեկվա իր խոսքերը հիշում եք։ Երեկ մի քանի միլիարդ մենք պահանջ ունենք, ինքը սրում է, նույն ձև ինքը Ադրբեջանի նախագահի հետ էր այն ժամանակ խոսում։ Ինչ եղավ, ինչ ստացանք, ինչ կերանք։ Երեկ էլ հիմա սրում է ուրիշ երկրի, Ադրբեջանից 30-40 անգամ մեծ երկրի հետ հարաբերություն։ 30-40 չէ, կնեք, 120 անգամ մեծ երկրի հետ։ Կոնկրետ որ ասածս երեկվա նկատմամբ։ Երկաթուղու հետ կապված, այլ բաների հետ կապված սրում է հարաբերությունները երկրների հետ, այն ձևով ինչ որ սրել էր Ադրբեջանի հետ, ինչը բերեց պատերազմի։ Կար, սրված էր Ադրբեջանի հետ հարաբերությունը, բայց առիթ է տալիս։ Մենք դեռ չենք մարսել են մի թշնամուն։ Ինչու է նոր թշնամի ստեղծում մեզ համար։ Թող պայմանավորվի, չի կարողանում պայմանավորվել, նախորդ անգամ էլ չէր կարողանում պայմանավորվել։ Մեր հաշվին է էդի անում, ինքը էլ իր թիկնապահներով քայլելու է։ Էդի մեր ժողովրդի հաշվին է։ Հիմա այն մարդիկ, ովքեր իրան ծափ են տալի, հարգելի հայրենակիցներ, ով որ այս պահին Փաշինյանին ծափ է տալի, ասում է, այս, տեսեք ինչ, չգիտեմ, հակա այս երկրի քայլ արեց բան, նույն մարդիկ ծափ էին տալի 2020 թվականի պատերազմից առաջ։ Պարոն Կարապետյան, բայց ու բերեց այդ հետևանքների, չի կարելի, չի կարելի աշխարհի հետ էմոցիայով խոսել։ Աշխարհի հետ պետք է հավասարակշռված, որ երկրորդ անգամ չառերեսվենք նրան, ինչ որ առերեսվեցինք։ Բայց ասում է, որպես գործընկեր Ռուսաստանի հետ հարաբերություններում ինչ վատ բան է արել Հայաստանը, ասում է, Ռուսաստանը ըստ էության ասեմ, ասեմ, ասեմ։ Ավարտեմ, պարոն Կարապետյան, ասում է, Ռուսաստանը ըստ էության խնդիր է տեսնում այն հարցի հետ կապված, որ Հայաստանը տարբեր երկրների հետ հաստատում է ռազմավարական գործընկերություն, որ փորձում է քաղաքական ու տնտեսական այլընտրանքներ։ Այդ խնդիրները Արդյոք սա հիմնավոր չի։ Այդ խնդիրներով թող գնա, բանակցի, պրոցես գտնի, ճանապարհ գտնի, լուծում գտնի իրավիճակում, ոչ թե բերի սենց էլի մի քանի, որ երրորդ անգամ արդեն տուպիկի։ Թող գնա բանակցի։ Էսի մեթոդա տենց հարաբերություններ հաստատելու համար բողոքելով չի։ Մենք արդեն անկախ երկիր ենք։ Մենք պետքա կարողանանք ճիշտ համ հեռավորություն սահմանելուց ճիշտ անենք, համ էլ այնպես չանենք, որ վաղը մյուս օր ավելի սրենք իրավիճակը։ Ու մի բան էլ մի անգամ ասեցի, մի անգամ էլ եմ ուզում ասեմ, այն մարդիկ, ովքեր հիմա ծափ են տալի այս սրացմանը, ծափ էին տալի նաև Ադրբեջանի 20 թվականից առաջ Ադրբեջանի հետ սրացմանը ու հետևանքներից հետո էլ ասում են, հետևանքներից հետո ասում են պետությունը այս ճանապարհով գնաց, խի գնաց, մենք մեզ խղճում ենք։ Մեզ խղճալ պետք չի, պետք է ճիշտ քաղաքականություն վարել։ Երկրորդ բանը, երեկ ինչ որ բարեգործության հետ կապված հայտարարություն է արել։ Ինչ անենք, այո, ինչ անենք, չանենք բարեգործություն, իրապես բռնենք մարդ, բռնել տանք ամբողջ օրը, Երեխեքին առանց հեր մի քանի ամիս թողենք, հա, ինչ անենք։ Մարդ բռնել տանք ամբողջ օր իրապես, որ լավ զգանք, որ ինքը ասի էդի լավ է։ Ասում մի հատ ցույց է տալիս, որ այդ փորձը իրապես ինքը ավել լույս է գրել դպրոցների վրա։ Իրապես կպատասխանեմ, կպատասխանեմ։ Իրապես պետք է ուղղակի նստեինք հայկական ժամանակի գրասենյակում ու բոլորի անունով բան գրեինք, թե ինչ որ քայլ անեինք։ Ինքը դեռ հարկերի առումով խնդիրներ ունի, շատ լրատվամիջոցներ էս պահին այդ խնդիրները չունեն։ Ինչ վերաբերվում է մոտեցմանը բարեգործության, իր պես լինենք մենք, մարդ բռնել տանք, որ իրան դուր գա։ Ինչ ա իրա ուզածը, ինչ ա իրա երկրում բարեգործություն ա, այն երկրում, որտեղ ինքն է ապրում։ Դրա մեջ ասում ա, միտե գնացի, դարպասները վատ էր։ Հայկական ժամանակի դարպասները տեսել եք։ Թող գնա հայկական ժամանակի դարպասներով զբաղվի։ Այն ինչ որ Իրանը չի, Իրանը չի։ Իմը չի, Իրանն էլ չի։ Սեփականությունը այդ գործարանի, որը ինքը ուզում ա պետականացնի, Իրանը չի էդի, պետությանն էլ չի, ամենալավ մարդունն էլ չի։ Իմն էլ չի, էդի, այդ գործարանի սեփականատիրոջն ա։ Այո, ու ընդհանրապես մարդու ունեցվածքը, էդի այդ մարդու սեփականությունն ա։ Սեփականազրկենք մարդկանց։ Իրապես գնանք սեփականազրկենք, ինչ ա իրա ուզածը։ Այս ամբողջ պրոցեսի մեջ ինքը ուզում ա բոլորս իրապես լինենք, որ նստենք ու ընդհանրապես ուրիշներին ասելուց առաջ ինքը մի հատ Իրանը թող նայի։ Ասում ա, զանգել եմ, ասել եմ դարպասները բանը, դարպասները լավը չի։ Հա, մի հատ հիշի որտեղ ես դու աշխատել, քո դարպասները հիշի։ Այդ մարդը 100 հատ սարքել ա։ Քաղաքականապես ոնց ուզում ես վերաբերվի, բայց 100 հատ տենց բան ա սարքել։ Բարեկարգել ա, գործ արը, մի անուն դիր։ Ամեն ինչին դնում անուն ա դնում։ Պարոն Կարապետյան, այն մեղադրանքները